Պատմության չիմացությունից դուք եք խոսում, ամբողջ հայ ժողովրդը ականատես է եղել, ձեր և ցավոք սրտի Իլհամ Ալիև այն բանավեճին, որտեղ խայտառակ արձանագրումներ եք ունեցել Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի պատմության վերաբերյալ, գոնե դուք մի ասեք. Ես հիմա ձեզ նայում եմ ու իսկապես ինձ մոտ հարց է առաջանում, ձեր ոգին փառավորված է այս իրականությամբ, դուք չեք հասկանում, որ մեզանից յուրաքանչյուր ու հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ ձեզանից բան պահանջելու ունի, ինչից եք նեղվում? Լավ եք զգում հիմա Արցախը չլինելով, թոթափեցիք այդ բեռը։ Հիմա ամբողջ աշխարհին եք թշնամի դարձել, երկու թշնամին հերիք չէր, մի հատ էլ թշնամի եք ձեռք բերում, անունը դնելով անկախության են գնում։ Միակ մարդը, որ մեր անկախությանը հարցականի տակ է դրել, դա դուք եք, եթե չեք հավատում, եկեք ես ձեզ տանեմ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Կապան համայնքի ներքին հանդ գյուղ, երեք կողմից շրջապատված էր թշնամիներով, ջրի բոլոր աղբյուրները գտնվում են թշնամու վերահսկողության տակ, մարդիկ սեփական երեխաների ու ծնողների գերեզման չեն կարողանում գնալ, սա այն անկախությունն է, որ դուք եք բերել մեր ժողովրդին։ Լավ, հերիք չեց Սյունիքին մարզին, Կապանին, ստեղ ընդեղին հղում անեք, էլի։ Ասենք այդ հղումների բանն էլ տեսանք, ճակատագիրն էլ տեսանք, այդ որ ասում եք բան, դե ապացուցեք, ապացուցեցինք, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի թալանը ապացուցեցինք, հիմնավորեցինք, դուք ձեզ տենց փառավորված եք զգում, որ այդ կոպեկների հետևից եկել եք հայտնվել այս դահլիճում ու բաներ եք խոսում, հիստերիկ կրիզի նոպաներ եք ցույց տալիս։ Դուք, ուրեմն մյուս անգամ եկեք ձեզ տանեմ, էսա կասեի, հա, մի հատ դուք հանգստացեք, մյուս անգամ այդ բառապաշարով չկրկնեք, ինչ որ պետքա։ Շնորհակալություն։ Լռություն։ Պարոն Կոնջերյան, Միրոպե, ներողություն, Միրոպե, տիկին Քյուրեղյան, հլը Միրոպե, Միրոպե, զուտ վարման կարգով, ուզում եմ մի բան հասկանամ, էլի, Միրոպե, վարման կարգով հարց ունեմ, նորմալ է, որ ամեն անգամ, կամ բավականին հաճախակի, ինչ-որ նմանատիպ մի բան ալինում, վերացված ես կրտուկի, փոխադարձ վիրավորանքի, եվ այլ, հետո մեր քաղաքացիները ասում են, որ ազգային ժողով ես ինչ մակարդակի է իջել, զուտ վարման կար բովանդակությանը որևից է մեկի տասացի չեմ արադարնում, սա նորմալ եք համարում, ուզում եմ հասկանամ, եթե ոչ, Միրոպե էլի, եթե ոչ, ապա տեղից բղավել ես, որնա, եթե ոչ, ապա տեղից խոսելը, որնա, ես բոլորին եմ սա ասում, իզ մի ասեք ես, որ կողմնայում էլի, վերջասեք էտ տեղից խոսալը, խոսում եմ տեղից չխոսալու մասին, գնացել նստել եք, հետևը զրուցում եք, հետո ընդից ինձ ասում եք են կողմնայի, հլե եկեք ձեր տեղը նստեք, ասում եմ եկեք ձեր տեղը նստեք, չի լսվում, հեռու եք, չի կարելի տեղից բղավել, վարման կարգով եմ ասում, բովանդակությունը թողնում եմ ձեզ, վարման կարգով, տեղից ոչ մեկ չի խոսում, ես կողմին էլ եմ ասում, շնորհակալություն, վերադառնում ենք հարց ու պատասխանին, օրենքով նախատեսված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի։